Վերջինը Հայաստանում Nest Կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Սիրելի հայրենակիցներ, այսօր իմ հեղինակային հաղորդաշարի արդեն 20-րդ թողարկումն է, և այդ հաղորդաշարը, գիտեք, ինչ անել և ինչպես անել խորագրով է, և մենք այդ հաղորդումների ընթացքում քննարկում ենք այն ուղիները, հնարավորությունները դուրս գալու ներկայիս ծանր իրավիճակից, որոնք, եթե կյանքի կոչվեն, եթե այդ խորհրդատվությունը հաշվի առնեն իշխանությունները, մեր կարծիքով հնարավորություն կտա հաղթահարելու ներկայիս չափազանց ծանր ճգնաժամը, որը դեռևս մենք չենք հաղթահարել, չնայած արդեն 6 ամիս, կես տարի անցել է ողբերգական պատերազմից. Այսօր ես հրավիրել եմ մասնակցելու այս մեր քննարկմանը, այսօրվա քննարկմանը իմ լավ բարեկամ, ժողովրդավարական հայրենիք կուսակցության նախագահ Պետրոս Մաքյանին, և հատուկ նպատակով եմ հրավիրել, որովհետև Պետրոս Մաքյանը և իր ղեկավարած ժողովրդավարական հայրենիք կուսակցությունը սկզբունքային դրդապատճառներով հրաժարվեցին մասնակցել այս ընտրարշավին, այս ընտրություններին, դա արել են, կրկնում եմ, սկզբունքային դրդապատճառներով, և այդ մասին այս հաղորդման ընթացքում Պետրոս Մաքյանը հանշուշտ կխոսի, բայց մինչ այդ ես ուզում եմ իմ մտահոգությունը հայտնել այն իրավիճակի հետ կապված, այն մթնոլորտի հետ կապված, որը ստեղծվել է ընդրարշավի նախաշեմին։ Ստեղծվել է գիտակցաբար, ստեղծվել է նպատակով, որպիսի այդ մթնոլորտով որոշակի դրոշմ դնել այդ ընդրարշավի վրա, նպատակ ունենալով հող նախապատրաստել հետընտրական ցնցումների, հետընտրական դաժան զարգացումների համար։ Այս օրերին մենք ականատես ենք, թե ինչպես բոլոր հերուստա ալիքներով և առաջին հերթին այդ հարցում ռեկորդագիր են Arm News-ը և 5-րդ ալիքը, չնայած և 2-րդը, և կենտրոնը, և ուրեմն երկիր մեդիան հետ չեն մնում, ինչ որ հիվանդագին խանդավառությամբ ցուցադրում են այդ զարհուրելի կադրերը մեր հերոսների մարմինների այսպես պարկերում և ուրեմն այսպես բրախած ինչ-որ անկյուններում այդ կադրերը, զարհուրելի կադրերը կես ժամը մեկ ցուցադրում են հերուստալիքներով, ինչը ինձ հիշեցնում է Իգիլի ուրեմն այն տեսարանները, որոնք նրանք այդ Իգիլի ուրեմն ահաբեկիչները, երբ որ հրապարակայնորեն նկարում էին և գցում էին, կամ հիշեցնում է այն, թե ինչպես էին նվաստացուցիչ եղանակով մի ամբողջ ցուցահանդես կազմակերպելով ցուցադրում մեր զինվորների սիլուետները ինչ որ նվաստացուցիչ պայմաններում, բայց դա անում է ոչ թե Ադրբեջանի հերուստատեսությունը, այլ դա անում են
այսօր մեր հերոստանգերությունները մի անգամ ցույց տվեցին, արձանագրեցին, փաստը պետք է դրան հետևեն պատիժներ, բայց դրա մասին անընդհատ խոսելը եւ անընդհատ դա ցուցադրելը կարծես գալիս է հոգի նպատակ ունի հոգեխանգարմունքի մեջ գցել մեր ազգին, հոգեխանգարմունքի մեջ գցել մեր զինվորներին, հոգեխանգարմունքի մեջ գցել սահմանին կանգնած մեր երիտասարդներին, որոնք այսօր դժվարին պայմաններում, երբ բանակը ինչ խոսք պարտությունից հետո բարոյալքված է, դեռ չի դուրս եկել այն շոկից, որի մեջ հայտնվեց, քանի որ 44 օրերի ընթացքում կորցրեց այն ինչ ձեռք էր բերվել 4 տարվա հերոսական պատերազմի ընթացքում, պաշտպանական նույնպես պատերազմի ընթացքում, առաջի արցախյան պատերազմի արդյունքում, առաջին արցախյան պատերազմի ժամանակ, ահա այդ շոկից դեռ մեր բանակը դուր չի եկել եւ հանկարծ խորհրդարանում հնչում են ելույթներ, պատգամավորներ եք, պատասխանատու մարդիկ եք, ասում են՝ «Բա ինչպես, ինչ կմտածեն մեր սահմանապահները»։ Եվ սկսում են էլի նորից եւ նորից, ուրեմն այդ սա միթե պատերազմից դեռ դուր չեկած երկրի տեղի է ունեցել սարսափելի հանցագործություն։ Իսկապես, բայց կրկնակի հանցագործը նրանք են, ովքեր դա անընդհատ ցույց են տալիս, ով կրկնակի հանցագործ են նրանք, ովքեր դա անընդհատ ցույց են տալիս հերոստալիքներով։ Դա հոգեխանգարմունքի մեջ գցելու համար մի ամբողջ ազգի սա այդ նպատակով է արվում, խարխլելու համար մեր պետությունը, որովհետև մի անգամ ցույց տվեցիք, արձանագրեցիք, մի ցույց տվեք դա, որովհետև դա այդ նվաստացուցիչ մեր զինվորների համար կադրերը միշտ գցում են համացանց եւ լրատվամիջոցներում ներկայացնում են արդեն համացանցից ադրբեջանական լրատվամիջոցները նպատակ ունենալով նվաստացնել մեր զինվորներին, նվաստացնել մեր բանակը։ Եվ մեր երկրում այդպիսի զարհուրելի բան է տեղի ունեցել, այսինքն ամփույթություն, ասեմ, հանցագործ ամփույթություն, հանցագործ ուրեմն վերաբերմունք եւ պատասխանատուները անշուշտ պետք է պատժվեն ամենախիստ ձևով, ամենախիստ, եւ այդ ոլորտի ղեկավարները պետք է պատժվեն, բայց դա ամեն օր ցույց տալ հերոստատեսությամբ, դա նշանակում է խաթարել ազգի հոգին, խաթարել վերջնականապես։ Երիտասարդներ են նայում, երեխաներ են տեսնում, եւ ինչպես պետք է, ինչ սրտով նրանք պետք է ապրեն, շարունակեն ապրել այդ երկրում, եթե այդպիսի տեսարանները գալիս են իրենց աչքի առջև։ Եվ սա պատահական չի, որ հենց այսինքն մեր այս քաղաքական ուժերը, որոնք նախապատրաստվում են ընտրությունների, այսօր այս ուրեմն այս ողբերգությունը, այս իսկապես այս զարհուրելի տեսարանը դարձրել են ոչ թե քաղաքական շահարկումների, այլ նախընտրական քարոշության թեմա, հակաիշխանական, ուրիշ հարցերով ուրեմն այսօր պետք է բանավիճեք իշխանության հետ, բայց օգտագործել քարոզարշավի ընթացքում այս կադրերը եւ անընդհատ դա ցույց տալ։ Երբ որ ես լսեցի Սերժ Սարգսյանի ուրեմն այդ ելույթ կոչվածը, թե ինչպես է նա կարծես դրան սպասելիս, նա Իսկանդերից հետո ոչինչ չէր ասել, ելույթ չէր ունեցել, վերջին նրա ելույթը Իսկանդեր էր, Իսկանդերների մասին էր, եւ նույնպես խորը եւ նույնպես սրեց ներքաղաքական իրավիճակը, եւ դրան հետեւեց, գիտեք, Գենշտաբի հայտարարությունը, որով պահանջվում էր վարչապետի հրաժարական այդ Իսկանդերների թեմայի արձարծմանը Սերժ Սարգսյանի կողմից։ Այսօր Սերժ Սարգսյանը նույնպես այս թեմայի արձարծման ռահվիրանը դարձավ, եւ իր վերահսկողության տակ գտնվող իր եւ իր փեսայի հերոստա ալիքները հենց այսօր պատտտասում են կես ժամը մեկ այդ սահմերկցուցիչ տեսարանը, այդ սահմերկցուցիչ տեսարանը
իսկ սոցիալական ցանցերում այսպիսի ուրեմն սև հումոր է շրջանառվում, որ զոհվածի մորը տվել են 3 ոտ իր երեխայի, նա էլ ասել է ինչու է 3-ը տալիս, մեկը վերցրել շպրտել են։ Սա բասելու բանա, մենք ինչ հա ինքն է մազոխիստներ ենք մենք ի վերջո։ Մենք ազգ ենք, թե մազոխիստներ ենք։ Մեր մասին ճիշտ են ասում, որ մենք մազոխիստ, սա ոչ միայն մազոխիզմ է, մի կողմից մազոխիզմ է, մյուս կողմից սադիզմ է։ Նրանք, ովքեր այսպես կլանված նայում են այդ տեսարանը, դա մազոխիստներ են, բայց նրանք, ովքեր դա եթեր են հեռարձակում, սադիստներ են, անընդհատ, անընդհատ, և ես ժամանակին, երբ որ նախագահական ընտրությունների ժամանակ 2003 թվականից տեկնացուներից մեկը ցույց տվեց այն կադրերը, երբ Նաիրի Հունանյանը եւ նրա այդ ուրեմն ազգականները, այդ բանդիտները անարգում էին Վազգեն Սարգսյանի մարմինը, հարվածներ էին հասնում արդեն անշշացած մարմնին, դա ցույց էր տվել քարոզարշավի ընթացքում, ես որպես տուժած ուղղակի վրդովվել էի եւ տեղ չէի գտնում վրդով, որտեղ դա չի կարելի ցույց տալ, նման տեսարանել չի կարելի, դա նշանակում է երկրորդ անգամ սպանել հերոսներին, երկրորդ անգամ նրանց սպանել, մեր զինվորների երկրորդ անգամ սպանել, սա ցույց տալու բան չի, սա պետք է դրանից եզրահանգումներ անել, ես հիմա ես հասկանում եմ, որ կան ուժեր, որոնք ուզում են, ուրեմն, ուզում են չարացնել, ուզում են դաժան, այսպես, մտնոլորտ ստեղծել ընտրությունների նախորյակին, և փորձելու են այդ մտնոլորտում, իրենց թվում է, որ ավելի մեծ հաջողություն կունենան ընտրարշավի ընթացքում, բայց մենք պարտավոր ենք, չէ, այսօր ասել, որտեղ է, ուրեմն, վերջանում այդ ժողովրդավարության, խոսքի ազատության, այսպես ասած, որտեղ է այդ սահմանը, չէ, խոսքի ազատության եւ իրավունքի խոսելու, ասելու ամեն ինչ, ցույց տալու ամեն ինչ, չի կարելի հոգեխանգարմունքի մեջ գցել ազգը, ազգին, չի կարելի ուրեմն նեկրոֆիլիայի տեսարաններ ցուցադրել հերոստալիկներով, նպատակ ունենալով դաժանացնել մարդկանց եւ նվաստացնել մարդկային կյանքի արժեքը, չի կարելի խորթարանի ամբիոնից ելույթներ ունենալ, որ մեր սահմանապահները այսօր պետք է մտածեն, որ մի օր էլ իրենք կհայտնվեն այդպես մեշոկի մեջ բրախած մի ինչ որ անկյունում, սա սարսափելի, այդ ինչ ելույթներ են, բա մարդիկ ինքնա գրաքննություն չպետք է լինի ազգային շահերի, այսպես ասած, չափանիչներով ղեկավարվելով, ինքնա գրաքննություն չպետք է լինի, ես այս հարցը ուղղում եմ Պետրոս Մակյանի, ժողովրդավարական հայրենիք կուսակցության նախագահ, ինքնա գրաքննություն չպետք է լինի, եթե երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակում, եթե քո սահմանները ուրեմն անպաշտպան են, եթե դու պետք է ոգեկոչես սահմանապահներին, որպեսզի նրանք կարողանան ամուր պահել այդ սահմանները, իսկ դու լինելով ազգային ժողովի պատգամավոր կանգնում ես ամբիոնից, դիմում ես սահմանապահներին, ասում ես, այ հա տեսեք սահմանապահներ, թե ինչպես այս իշխանությունները կվարվեն շուտով ձեզ հետ, դուք էլ կհայտնվեք այդ պարկում եւ բրախած ձեզ կնետեն մի ինչ-որ անկյուն։ Պարոն Հովանասյանը, նախապես ասեմ, որ հիմնականում համաձայն եմ ձեր գնահատականների հետ, այնուամենայնիվ հավելեմ այդ տեսարանի, այդ խնդրոշ շուրջ մեկ բան, որ իրոք մեր ազգային արժե համակարգը կարծես խատարվել է, ոչ թե խատարվել, աղճատվել է, և դա կարծես նպատակաուղված իրականացվում է, և երեկ լսելով նաև վարչապետին, որ ասում է, մենք կառավարությունը ամեն տեղ չպետք է գնա, ինձ համար զարմանալի էր, կառավարությունը ոչ թե կառավարության անդամը ոչ թե սուճ չէ, ոչ էլ պահակ է, դա համակարգը պետք է աշխատի, այն էլ այդպիսի նրբագույն սրբապղծության դեպքում, եւ այն աղջնակը, նախարարը, որ կարծես ներկայացնում է, որպես շատ մեծ բան արել, որ ներողություն է խնդրել, կներես, դուք արդեն պետք է ներողության փոխարեն ձեր հրաժարականի դիմումը գրեք, որ այդ դեպքում այս բոլոր շահարգումները հնարավոր է մինիմումի հասնես։
Ցավոք սրտի եղել է, այն ինչ եղել է։ Մենք պետք է հետևություն անենք, որ մենք գտնվում ենք մի իրավիճակում, որ շունը տիրոջը չի ճանաչում։ Քաոսի մեջ ենք ընկել եւ դա նպատակաուղված է արվում։ Հիմա ինչ վերաբերվում է վերադառնամ ձեր սկզբի հարցադրմանը, որ ժողովրդավարական հայրենիք կուսակցության Անդրուսյանը ինչու չմասնակցեց։ Մենք ի սկզբանե տեսնում ենք նոյեմբերի 9-ից հետո, որ երկիրը ներքաշվել է քաոսային իրավիճակի մեջ։ Բազմիցս մենք նաև քննարկել ենք այս հարցերը եւ դա նպատակաուղված տարվում էր։ Եվ նաև դուք, նաև ես նախաձեռնել ենք համախմբման հզոր մի բևերի ձևավորում, որ այլընտրանքային տեսադաշ լիներ, որ հանրությունը տեսներ բացի իշխանությունից, որ փաստորեն սեպտեմբերի 27-ից հետո ֆիասկո ապրես, որի հիմնական, այսպես ասած, հանգուցալուզումը եղավ նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն հայտարարությունը, եւ արդեն այս իշխանության կողմից 3 տարի հեղափոխության ընթացքում կենսունակություն տված նախկիններին, այսինքն հարտությունը դաշտը լցվում էր իրեն ձևակերպված սևերով եւ իրեն ձևակերպված սպիտակը դարձավ ավելի սև։ Սև ու ավելի սևի մեջ եւ դարձավ միած մութ թունել, մեր երկիրը մտել է մի թունելի մեջ։ Եվ մենք այն ժամանակ նոյեմբերից փորձեցինք այդ փոքրիկ թունելում լույս ցույց տալ, համախմբել հնարավոր մտահոգ եւ անկախ որևէ կենտրոններից դուրս քաղաքական ուժերին, որպեսզի այս հանգրվանը, հունիսի 20-ի հանգրվանը լիներ որոշակի լուսավոր կետ երևար։ Բայց ցավոք սրտի, ինչպես միշտ, ԿԳԲ-ն, իշխանությունը ԿԳԲ-ի ձեռքով, որը ավելի շատ ռուսական գործոններ, այդ համախմբումը թոզմի շարեց։ Եվ բնականաբար այլ բան չեր մնում, որ ժողովրդավարական հայրենիք կուսակցությունը 96-7 թվականի ձևավորված ուներ կենսափորձ, մտնել մի պրոցեսի մեջ, որը ուղղորդվում է մի կենտրոնից երկու վեկտորով եւ նրանց սպասարկող շարասյուններով, դա նշանակում է դավաճանություն։ Դրա համար հիմա նայեք, ես փորձում եմ այդ նաեւ բացել փակագծերը։ Իշխանությունը, շարասյունների իշխանությունը, շարասյունը թվում է, թե Նիկոլ Փաշինյանը մենակ գնում ԿՊ-ն, չէ՞, բայց իրականում նա մի քանի բուֆերներով է, բարձիկներով է գնում։ Մեկը Սերժ Սարգսյանն է, մյուսը Հայազգային կոնգրեսն է, մյուսը եվրոպական իրենց հայտարարած, ասենք, տարաբնույթ ուժեր, անունները չթվարկեմ, բոլորը գիտեն, որոնք բացահայտ պաշտպանում են իշխանություններին, իսկ ասենք Սերժ Սարգսյանը եւ ՀԱԿ-ը ընդագարակը քննադատում են եւ ցույց են տալիս, որ թշնամական հարտության մեջ են, բայց իրականում նրանք այն բուֆերներն են, որ ասենք տվյալ դեպքում Սերժ Սարգսյանը մտավ պրոցեսի մեջ, որովհետև Ռոբերտ Քոչարյանը մտավ առաջիկից, եթե Ռոբերտ Քոչարյանը չմտներ, իշխանությունը շատ հավանական է փոխանցվեր Սերժ Սարգսյանին, իր թիմին, անձամբ ինքը չի, խնդիրը թիմն է։ Իսկ ինչ վերաբերում է ՀԱԿ-ին, ես կարծում եմ, այս ամբողջ այսօրվա մեր հանգրվանը սկսվել է 18 թվականի այսպես կոչված հեղափոխությունից, որի կենտրոնը ռուսական էր, որին մասնակցում էր նաև միջազգային հանրությունը, այդ թվում Միսկի խմբի համանախագահ երկրները, եւ պատահական չէ, որ այսպիսի ոտնցգություն Ադրբեջանը չէր կարող, Թուրքիան չէր կարող, Թուրքիա-Ռուսաստանը չէր կարող, եւ այս համախմբված ԱԲԳ-շներով Սիրիական, Պակիստանը, Թուրքիան եւ ռուսական, ռուս-թուրքական դաշնակի պարագայում միջազգային հանրությունը որևէ, այսպես ասած, քննադատող, որևէ կտրուկ գործողություններ չի ծավալում։ Եվ այս հանգրվանը, որ գնում է այսօր այս իրավիճակում, երկիրը տանելու են քաոսի, տպավորություն ձևավոր, որ մենք պետություն ունենալու իրավունք չունենք, եւ մեր տեղը, ինչպես Ալիևի Բերանով ասում են, մեծ պետության մեջ մտնել է։ Այսինքն կամ Ռուսաստանը, եթե Ռուսաստանը անզոր դա կազմակերպես, ուրեմն մնում է Թուրքիան։ Դրա համար մենք առանց խնամակալի չենք կարող, մենք որևէ իրավունք չունենք, եւ այս ամբողջ հանգրվանը ցավոք սրտի է, ամբողջ պրոցեսը շարունակվում է, գոյատևել հունիսի 20-ը դրա կուլմինացիան է լինելու։ Ցավոք սրտի մեր ժողովուրդը պետք է հասկանա, հիմա նայեք, տեսեք ինչ են ասում, այդ Քարոշչյան մի էպիզոդ է, սրբապղծության մասը ասեցիք, բայց մյուսը ինչ է գնում։
Ասենք պարտությունից հետո պետք է Նիկոլ Փաշինյանը պատվով հրաժարական տար, ժամանակավոր պաշտոնակատար նշանակեր իր փոխ վարշաբեդներից մեկը, Մայր Գրիգորյանը երևում է արեստավարժ մարդ է, եւ հայտարարել հենց սկզբից ընդրուկյան մոտալուտ օրը։ Ես փորձեմ համաձայնվել այդ հարցում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, ես կպահանջեի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եթե նրան հակադրվող ուժերը, կոնկրետ 17-ը, մերժելով Նիկոլ Փաշինյանին, պաշտպանեին 18 թվականին տեղի ունեցած հեղափոխությունը։ Այ եթե այն 17-ը, որ պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, պահանջելով, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հեռանա, միաժամանակ հստակ հայտարարեին, որ իրենք հավատարիմ են մնալու հեղափոխության նպատակին, մերժի Սերժին եւ մերժի Սերժ Սարգսյանական ռեժիմը, մերժի այդ համակարգը, չէ՞, ժողովուրդը կանգնեց, դուք մասնակից դրիք, դուք ակտիվորեն ոչ միայն մասնակից եք, դու Պետրոս, դու ոչ միայն մասնակից ես եղել, դու կարելի ասել այդ շարժման, համաժողովրդական շարժման, որը սկսվել է 98 թվականից, մեզանից է սկսվել, Կարեն Դեմրչյանը եւ ես որպես նա ամենամերձավոր զինակից սկիզբ ենք դրել այդ համաժողովրդական շարժման 98 թվականից, հետո անցել է 2008 թվականի, այսպես ասած, փուլը ողբերգական, հետո ուրեմն թևակոխել է նոր ժամանակ, այսինքն նորագույն ժամանակաշրջան, եւ հասել է 18 թվականին, դրա եզրափակիչ փուլն էր, այդ կլանը հեռացվեց իշխանությունից իշտորի այդ հեղափոխության, ոչ թե իշտորի Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը թամբեց այդ շարժումը, թամբեց, դրան հաջողվեց, չէ՞, մի րոպե, հազաներողջ, մի րոպե, եթե նրանք ասեին, մենք Նիկոլ Փաշինյանին հեռացնելով ամենևին էլ միտք չունենք մերժելու հեղափոխությունը, որը մերժեց Սերժին, այս կպաշտպանեի այդ նրանց պահանջը, բայց քանի որ նրանք ասում էին, նրանք ասում էին, որ իրենք մերժում են Նիկոլ Փաշինյանին, մերժելով ցանկանում են մերժել նաև 18 թվականի, չէ՞, եւ ինքը Սերժ Սարգսյանը ինչ ասեց, ասեց 18 թվականին կատարվածը հակա-Ղարաբաղյան շարժում էր, սա շատ եւ անընդհատ կրկնում է այդ թեզը, դա շատ վտանգավոր, շատ վտանգավոր է, եւ անազիվ, եւ անազիվ, մի րոպե, շատ վտանգավոր թեզ է, եթե նա ասեր հակա հայկական, ես ինչ որտեղ կնգալեի, որովհետև 18 հիմա երբ որ հետին թվով վերլուծում ես, ես հիմա հոդվածաշար եմ սկսել հրապարակել, վերլուծում եմ 18 թվականի ամբողջ այդ էպիզոդները, եւ պարզվում է, որ այս ամբողջ 18 թվականի այսպես կոչված հեղափոխությունը նախապատրաստված է էլի նույն կենտրոնից, դա ռուսական կենտրոն է, բայց միջազգային հանրության մասնակցությամբ, եւ սորոսական այս ՀԿ-ների մասնակցությունը օգտագործվեց, որպեսզի հայ հանրությանը ցույց տան, որ Նիկոլ Փաշինյանը Սորոսի թևից է, եւ ինչ չարիքներ, որ կա հայ ժողովրդի գլխին, դա մեղավորը Սորոսն է, ոչ թե ռուսական բանդներ, բայց սա Լավրովյան պլանի իրականացման 18 թվի ծրագիրներ, որի կնքա հայերը ռուս կենտրոնը Ռուսաստան էր համաձայնության միջազգային հանրության, որի մասնակցում էր ցավոք սերտի մեր երրորդ հանրապետության բոլոր ժամանակի լիդերները, դու մասնակցել ես Բաղրամյան փողոցում, դու էիր պահում իրավիճակը, երբ որ Ֆրանսիայի հրապարակում, չէ՞, մասնակցել ես, եւ կարեւոր դեր ունես մասնակցել, որովհետեւ դու կոորդինացնում էիր հանուն պետության, Հայաստանի պետության ճակատը, կոորդինացնում էիր, դու կոորդինատորն էիր այդ ճակատի, եւ այդ ճակատի ուրեմն քայլերից, այդ ճակատի ակտիվացումից սկսվեց հենց այդ փուլը, համաժողովրդական շարժման 18 թվականի փուլը սկսվեց այդ ճակատի, շատ ճիշտ նկարագրել ես հրապարակ դերտում այդ շատ հետաքրքիր, ես մեծ հետաքրքրությամբ եմ հետևում այդ հոդվածաշարն է, հիմա տպագրվում ընթացքի մեջ է, եւ ես ուրեմն առաջարկում եմ մեր ունկնդիրներին հետևել հրապարակ թերթում տպագրվող
Պետրոս Մակյանի հոդվածաշարին, որը ոչ միայն հուշեր են, այլ նաև մտորումներ են, այսպես ասած, այսօրվա պրիզմայից մտորումներ են այն իրավիճակի շուրջ, որը ստեղծվել էր 18 թվականին, երբ Սերժ Սարգսյանը ձգտում էր ամեն գնով ապահովել իր երրորդ ժամկետը, իր երրորդ ժամկետը, այսինքն մեր ասպատակման երրորդ ժամկետը, իր կողմից մեր ասպատակման երրորդ ժամկետը, և ուրեմն այդ ժամանակ հենց Քոչդորիվ Պետրոս այն ժամանակ մեծ ակտիվություն ցուցաբերեց այդ նորաստեղծ ճակատը, ես ինքս մասնակցել եմ դրա ստեղծման գործընթացին այդ ճակատի, և ականատես եմ եղել նրա անցած ճանապարհին, նաև գիտեմ սխալներ են կատարվել, բայց դա առանձին հարց է, դա ինքդ դու արձանագրում ես քո մտորումներում, հրապարակ թերթում տպագրված շարունակաբար հրապարակվող տպագրվող ուրեմն այդ շարքի մեջ, այդ շարքում, և ես կարծում եմ, որ այստեղ է, որ շատ էական է, որ մենք հասկանանք հետևյալը, որ այդ որ այն 100 հազարավոր մարդիկ, ովքեր մեծ նվիրումով և մտահոգությամբ երկրի ճակատագրի մասին դուրս եկան և կանխեցին Սերժ Սարգսյանի պաշտոնավարության երրորդ ժամկետը, և մերժեցին Սերժ Սարգսյանին, այդ մարդիկ առաջնորդվում էին ամենապայծառ և ամենանվիրական ազգասեր և ազգանպաստ ուրեմն նկատառումներով։ Այս սրանց նրանց անկեղությունը, իրոք հանրությունը ժողովուրդը անկեղծ մասնակցում էր, բայց դա պարզվում է, ես հիմա բացեց հերացած մտորումներ, նաև փաստերի շարադրանքն եմ ներկայացնում, որ դա կազմակերված մեզ թատերական ներկայացնում էր 2020 թվականի Լավրովյան այս խայտառակ պլանը և կապիտուլացիոն հանգուցալուծմանը հասցնելու համար։ Ճիշտ է, փորձեմ հիմնավորել, ասածս նպատակը այն էր, որպեսզի Նիկոլ Փաշինյանի ձեռքերով արվի այն, ինչի վերաբերյալ իրանք խոստումներ են տվել։ 16 թվականին այն, որ փորձ արվեց քարորյա պատերազմով ի ցույց դնել, որ պետք է լուծվի Ղարաբաղի հարցը Մադրիդյանի սկզբունքով 5+2, որին բարձրաձայնեց նաև ինքը Սերժ Սարգսյանը օտանավում, որը Նիկոլը գալով իշխանության հրապարակեց, որ ինքը ժառանգել է այս ժառանգությունը և իր նոր կետիցը, ելման կետիցը փաստորեն սկսում բանակցությունները, բայց փաստորեն մեզ ամբողջ այս կենտրոնից, ղեկավարվող կենտրոնից մեզ տանում են սեպտեմբերի 27-ը, դրա նախորդած Տավուշյան դեպքերը նաև հրարում էր այս պրոցեսը, սեպտեմբերի 27-ի պատերազմը և 44-օրյա պատերազմը այդ կենտրոնների կազմակերված ուղղորդվող կենտրոնների սխալը հետևյալն էր, որ իրենք չեն նախատեսել, որ հայ զինվորը կարող է այդ աշճանի դիմադրել 44-օր, իրենք հաշվարկել են մաքսիմում 2 շաբաթվա։ Եվ այն հայտարարությունները, որ երանախագահը, Մինսկի խմբի երանախագահը երկրները արեցին նոյեմբերի 10-ին, դրանից հետո Ռուսաստան առանցին, Ամերիկան առանցին, դա ամբողջ այս սոուզի 18 թվականից սկսած թատերական ներկայացման ներկայացումն էր։ Հակառակ դեպքում մենք այս հանգրվանին չենք հասնի, և այսօր, որոնք որ քննադատում են այս իրավիճակը, բոլորը նախապես իմացել են, որ մեզ տանում են այս դժոխքային միջավայրը, և երբ որ Սերժ Սարգսյանը ասում է, ես այսպիսի խզբզոց չէ անի, հենց այս խզբզոցի հեղինակը դու չես, բայց դու գործիքն ես եղել այդ կենտրոնի ռեժիսորը, ռուսաստաններ միջազգային հանրություն թույլ տվությամբ, և դրա պատահական չէր, ուղղակի ռուս-թուրքական դաշինքը պատերազմի ընթացքում գնաց շեղվելով Մինսկի խմբի համանախագահ երկրների այսպես ծրագրից, ավելին Հադրուտը և Շուշին տրվեց ռուսաստան թուրքերին, որպեսզի ռուսական բազան հանգրվաներ, փաստորեն Ղարաբաղում։ Հիմա այս նախընտրական կոչված փուլում փոխանակ խնդիրը դրվի մեր անվտանգության համակարգի շուրջ, ինչպես ենք մենք տեսնում, մենք տասնամյակներ շարունակ
մեր ենք ասում ենք 102 բազան մեր անվտանգության համակարգն է, թուրքը էստեղ որևէ անելիք չունի, մենք պաշտպանված ենք, բայց ցույց տվեց դրվեց, որ մենք նույնիսկ Արցախի մի մասը թուրքը վերցրեց, մի մասը ռուսական բազա դարձավ, այդ դեպքում աշկերտ թեկեցին Զանգեզուրի, Սյունիքի վրա, որովհետև հիմա արդեն Միացյալ Նահանգների նոր ռեգավարությունը Բայդենի ռեգավարությամբ փորձում է կանգնեցնել նաև Ֆրանսիայի աջակցությամբ, նաև Չինաստանի, Հնդկաստանի ու Իրանի աջակցությամբ փորձում են կանգնեցնել այս հրաշավոր ծրագիրը։ Հակառակ դեպքում իրենք արդեն պետք է մտնեն Սյունիք։ Եվ հետո հերոսաբար Ռուսաստանը պետք է ազատագրեր թուրքերից ու մենք էլի ասենք, որ ռուսը մեր փրկիչն է։ Մենք ընկել ենք մի հատ քաոսի մեջ, այն վերջին հանգրվանը կրկնեմ, որ Ալիևը իր այդ խոսքով ասում է, որ մենք իրավունք չունենք պետություն ունենալու, չեն կարող պետություն ստեղծել, պետք է հանգրվանենք մեզ պետության մեջ, դա մեզ ուղղորդում է դեպի Ռուսաստանը։ Մենք եթե այս կամ բանից հետո դասեր չենք քաղում, եւ այսօր նաեւ տեսեք 17-ից խոսեցիք, այդ պատական չէր, 17-ը անմիջապես դուրս եկավ փողոց, տես Նիկոլ ասում է Միքայել Մինասյանը, որտեղից այդ ինֆորմացիան, ինքն է տալիս Սերժի միջոցով, վերջի այն հաստատուղթը ինքն է տալիս, որպեսզի կանխի այս պրոցեսը, իրանք իրար հետ են խաղում։ Բայց իսկապես շատ ճիշտ եք ասում, մի րոպե, ես լրացնեմ քո ասածը, Պետրո ջան, ուրեմն իսկապես չի կարելի չտեսնել այդ բացահայտ, գոնե մենք փորձառու և ճանապարհ անցած քաղաքական գործիչներս չենք կարող չտեսնել այն պարադոքսալ իրավիճակը, երբ այն նույն մարդիկ, ովքեր 90-ական թվականներին հայտարարում էին, որ չկան մշտական բարեկամներ և չկան մշտական ճշնամիներ, որ պետք է լեզու գտնել Թուրքիայի հետ, որ պետք է, ուրեմն, նույնիսկ բարեկամանալ Թուրքիայի հետ, որ Թուրքիան փոխվել է, Թուրքիան այլևս չի հարձակվի, այլևս ագրեսիվ չի, ասում էին, որ եթե ուրեմն Ադրբեջանում ժողովրդական ճակատը գա իշխանության, հնարավոր կլինի նրանց հետ լեզու գտնել և նույնիսկ այսպես եղբայրավարի լուծում տալ Արցախյան հիմնահարցին, հայանպաստ լուծում տալ Արցախյան հիմնահարցին, նրանց հետ, այսպես ասած, նրանց հետ սիրալիր համագործակցելով, այդ նույն մարդիկ, ովքեր ասում էին, խոսում էին երրորդ ուժի բացառման մասին, ովքեր ասում էին գնացքից ժամշուտ թռչելու մասին, խոսում էին, չէ, 90-ական թվական, այդ նույն մարդիկ այսօր մեղադրում են Նիկոլ Փաշինյանին և պահանջում են նրանց հրաժարականը, սա ի՞նչ է, սա ինչով են իրանք տարբերվում հենց Նիկոլ Փաշինյանից, ով մինչև իշխանության գալը հայտարարում էր, որ ՀԱՊԿ-ը և Եվրասիական միությունը չարիք են և ոչինչ չեն տալիս Հայաստանից և պետք է Եվրասիական միությունը պատերազմ են տածկում, նույնիսկ բանաձև էին ներկայացրել, չէ, Եվրասիական միությունից դուրս գալու մասին, և այդ նույն, և հետո փոխեցին 180 աստիճանով, իրենց Նիկոլ Փաշինյանի հակառակ այսօր ընդդիմախոսները, իդեմս այդ 17-ի, նույն իդեմս նույն Մարուկյանի և մյուսների, իրենք են դավանապող։ Մենք որանում ենք մի հանգրվան, հիշեք, ելք դաշինքը 16 թվականին, որ ձևավորվեց, այդ ելք դաշինքը գործող սյուբեկները այսօր բոլորը գործում են, բոլորը, իսկ հեղինակ ընկայրով են Միքայել Մինասյանը, երբ դաշինքը, հիշեք, շարունակությունը, հիմա 17-ը ասում, 17-ը փողոց դուրս եկավ, դա փրկեց Նիկոլ Փաշինյանին այդ օրերին, եթե 17-ը համախմբեր չկազմակերպեր ու առաջի գիծ դուրս չգար, Նիկոլ Փաշինյանը, ես մի անգամ ասել էի, դրա իրանց իշխանության ֆեկերն էլ հարձակվել են, սրիգաները, ասել է իրանց 7:40-ը 1 կլներ, ուղղակի այն պաշտպանվող բարձիկի դեր խաղաց 17-ը այս իշխանության համար, որ սրանք աստիճանաբար հաբրգեցին, աստիճանաբար սկսեցին հիմի հոխորդալ, նույնիսկ 60%-ից է խոսում Նիկոլը,
Լսեք, մեր ժողովուրդը ընդհանրապես ազգային արժանապատվություն ունի, եթե 60%-ը գնա ու ձայն տա, այդ նշանակում ենք ապրելու պետություն, ոչ միայն պետություն ունենալու, այլ ապրելու իրավունք չունենք. Եթե 20%, 25%, այն բաների ծառայությունը ծառայության ժամանակ եւ պատերազմ 20-25%-ը իրականում կա, որովհետեւ այդ 20-25%-ը տրամաբանական է։ Մի մասը մտածում եմ, որ նախկինները գկան ավելի լավ է մնասա այս քաոսը, քան նախկինի ճայիճը, բայց սա քաոս չէ, սա երմանկացա է դարձել երկիրը։ Մյուս մասը մտածում եմ, որ եթե Նիկոլը գնաց, հնարավոր նորից պատերազմ վերսկսվի։ Եվ ավելի լավ է մնա այսպես անտիրություն, այսպես ասած կռացած ազգային կոտրված ողնաշարով, բայց պատերազմ չլինի, թուրքը երբ ուզենա մտնի Սյունիք, դուրս գա, բայց մեզ լայնամասշտաբ պատերազմ չլինի։ Այսինքն դուք հաստատում եք իմ դիրքորոշումը։ Իհարկե, իշխանությունը փորձում է օգտվել այդ շերտի հոգեվիճակից, այդ 20-25%-ի, որբեզի ամուր պահի իրեն հենքը, որովհետև 25%-ը դա քիչ չէ։ Ու այս քարոզարշավի ընթացքում մասնագից ուժերը փոխանակ աշխատեն, վերլուծեն այս ամբողջ հանգրվանը ու ճիշտ ուղղության տանեն, որ ժողովրդին այս վախի, այս կոմպլեքսից դուրս բերեն, շարունակում են նույն իձը։ Հիմա վերադառնանք բարձիկներին, Սերժ Սարգսյանը ինչի համար առանցին գնաց։ Թվում է, թե որ մտածում ես, նախկինները տարբեր շարասյուններով են գնում, ու դա օգուտ է, բայց սովորաբար Սերժ Սարգսյանի ձայները հիմնականում պետք է գնար Քոչայրանին։ Ինքը բուֆեր եղավ, որ այդ ձայները պահի իրեն, եթե 5%-ի շեմը հաղթարի, ինքը կդառնա գործոն, եթե չհաղթարեց, ուրեմն բոնուսով կգնա էլի մնացածին, հատկապես Նիկոլ Փաշինյանին։ 7%-ի շեմը։ Հա, 7%-ի շեմը։ Ասենք մյուս բուֆերը, հակը, որ այսպես խիստ քննադատում է, որ մտածում ես, այս իրար մոշտում են։ Միչայլոս մեկ թույլ են տալիս, մեկ-մեկ սխը, Վլադիմիր Կարաբեդյանը նշանակում է, դա հենց այդ համափոխադարձ, համագործակցված գործընթաց է։ Հակը այս 3 տարի Ուկրաինայում, հա՞, Ուկրաինայում հակը այս 3 տարի մասնակցել է ու մասնակցում է կառավարման համակարգի ամբողջ համակարգում կա։ Հիմա իրանք պատերազմ են հայտարարել, որպեսզի այն խիլացի մտածող ընդրազանգվածը, որ Նիկոլից դժգոհ է, մի մասը գոնե տանի իր տակ։ Բացի դրանից նրանք դժգոհ հնարավորություն չեն տալու, որ դժգոհները հավաքվեն Քոչարյանին։ Քոչարյանի մոտ։ Դա որոնք մերժում են Քոչարյանին, ուրիշ տեղ չգնան։ Հակը որպես այսպես ասած խելամիտ քաղաքական ուժ, որ տեսեք պայծառատեսը 98 թվականից ասում էր, ես ինչ որ մենք այս հանգրվանին հասել ենք, փոխանակ ասեմ, որ այդ հանգրվանը ախանշված է, մանիպուլատիվ տեխնոլոգիաներ։ Իհարկե, բերեն, բերը հասցրել են ժողովրդին այս վիճակին ու իրանք դարձել են իսկ պայծառատես։ Հիմա այդ ընդրազանգվածն էլ պահում են, իրանք միևնույնն է, այս արևմտյան շարասյունը, ասենք, բան Շիրինյան, Բաբաջանյան, հանրապետություն, բոլորը մաս են կազմելու, եթե հանգարտ Աստված ոչ անի այս իշխանությունը հաղթի, նրանք մաս են կազմելու, կոալիցիա են կազմելու, եթե 5% հաղթարարեն, կապ չունի, չհաղթա, եթե 2% տանի հակը, միևնույնն է, ինքը շարունակելու է մաս կազմել, փայատեր լինել իշխանության մեջ, որովհետև ինքը մեծ հաշվով իր ֆունկցիան կատարում է փշրանքներով, փշրանք չէ, հստակ պահանջով իր համամասնությամբ, որովհետև ինքը մեծ բուֆերը կազմել, թվում է, թե ինքը հայերը փոշիացնում են ընդդիմադիր ձայները։ Հիմա մնացած նոր կուսակցությունները, որոնք կան, չկան, դա են 20, այսինքն մասնատում են 0.5%, 0.5% ընդդիմադիր ընդդրազանգված մասնատում են, գնում է հիմնականում այդ 3-4 ուժերին։ Այդ 3-4 ուժերը արդեն պարզ է, սցենարը երևում է, իշխանությունն է, Քոչայրանն է, հնարավոր է Ծառուկյանը եւ հանրապետ այդ նոր դաշինքը, ի՞նչ է գործում։ Հա, որովհետեւ իրանք Սերժ Սարգսյանի դաշինքը, եթե ձգտեն Նիկոլ Փաշինյանից ձայներ խլել, պոկել, հա,
այսինքն իշխանության աջակիցների ձայներ ստանալ։ Դա հնարավորությունը կա։ Դրա հնարավորությունը չունեն, ինչի՞։ Չունեն։ Կա, փորձեմ ասեմ, ես նորից եմ հիմնավորում։ Չունեն, որովհետև ես նորից եմ հիմնավորում։ Ո՞նց դալու են Նիկոլ Փաշինյան։ Այն զանգվածը, որը վախենում է պատերազմից, եթե քարոշ այդ հիմնական ուժերը ներգրավեն, որ պատերազմը դա ոչ Ադրբեջանը կարող է սկսել, ոչ Հայաստանը, ոչ Թուրքիան, ոչ Ռուսաստանը։ Այդ պատերազմը սկսվել է համաշխարհային հանրության համաձայնությամբ գերտերությունների տեսադաշտով։ Այսինքն այդ պատերազմը բացառված է, որ որևէ իշխանություն, դա լինի Նիկոլ Փաշինյանը, դա լինի Քոչարյանը կամ որևէ մեկը, ինքը ինքնուրույն որոշի գիտես, ինձ պատերազմը ես պետք է սկսեմ։ Միևնույն է, հիմա բանակցությունները, որ մեր կիսակես վրան ասում են Հադրուտն ու Շուշի մասով, այսինքն դու գտնում ես, որ Լևոն Տեր-Պետրոսյանի պացիֆիստական քարոշությունը կարող է հնարավորություն նրան տալ ինչ որ մի մասի Նիկոլ Փաշինյանի ընդրազանգվածից տանել դեպի Չէ, չէ, Լևոն Տեր-Պետրոսյանը ընդրազանգված ուրիշ է։ Նրանք, որոնք Նիկոլին մերժում են, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը այդ ընդրազանգված մի մասը փշրանքները իր մոտ քաշի։ Ես ասում եմ, այդ ընդրազանգվածը, Նիկոլի ընդրազանգվածը կարող է Քոչարյանը տանի։ Բայց ինչի՞ Լևոն Տեր-Պետրոսյանը ավելի այսպես ասած ավելի շեշտակի, ավելի դաժան քննադատության ենթարկում Նիկոլ Փաշինյանը, որպես թատրոնը հավաստի լինի։ Ահա, հենց դրա համար լավ թատրոն, լավ դերասաններով չէ՞։ Որպեսզի ցույց տա, որ ինքը ոչ միայն մոնղոլ թաթարների դեմ է, այլ նաև Նիկոլ Փաշինյանի դեմ է, ուրեմն պետք է դժգո այս իրավիճակը դեմ է Քոչարյանի, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Նիկոլ Փաշինյանը երյակը իրար հետ են խաղում։ Այս իրավիճակից դժգո ընտրազանգվածը նախընտրի եւ Նիկոլ Փաշինյանին իրեն եւ Նիկոլ Փաշինյանի հետ համեմատած եւ Ռոբերտ Քոչարյան։ Այո, այսինքն ինքը ավելի նախընտրելի է, քանի որ մի կողմից ինքը կանխատեսել էր Վաղորոք եւ 30 տարի առաջ իրեն չլսեցին ու մեկանք էս ազգակորձանը եւ այդ ազգակորձանը դարձավ Նիկոլ Փաշինյանը, բայց իրականում Նիկոլ Փաշինյանը արել էլ ինչ որ իրենք նախապես պլանավորել են միջազգային հանրության, այսպես ասած, հովանու տակ։ Բայց մի հարց կա, որ բայց ինչի էս գնով, ինչի համար այդ իրանք մարդկային ազգային բան ունեն, վերջ այդ գինը տեսանք ինչ է, կարելի էր ավելի քիչ գնով անել, բայց իրենք մաքսիմում գինը վճարեցին, մաքսիմումից մաքսիմում վճարեցին, որպեսզի այս ազգի ողնաշարը երկար ժամանակ չդզվի, եւ այս քաոսի պարագայում մենք ուղորտեն, դե միտինգներ էլ արեցին, չէ՞, միանում ենք Ռուսաստանին, մի էպիզոդ Ղրիմից եկած մեկը ինչ որ անում էր։ Ես ասեմ այսպես, եթե Նիկոլ Փաշինյանը, որը Ղարաբաղ կոմիտեի անդամ չի եղել, եւ ինքը ազգի արչեվ այդ հարցում, Նիկոլ Փաշինյանի ժամանակ երեխա էր, ինչ, այո, դա եմ ասում էլի, Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ 98 թվականին առաջարկեց պատերազմ եւ խաղաղություն, ինչու՞ դա մերժվեց հանրության կողմից, կտրականապես մերժվեց, որովհետեւ Լևոն Տեր-Պետրոսյանը Ղարաբաղ կոմիտեի առանցքային դեմքն էր եւ որպես Ղարաբաղ կոմիտեի անդամ կանգնած էր այդ շարժման ակունքներում, որը եւ պարտավոր էր արդարացնել այդ շարժման անցած ճանապարհը, եւ նրանից այդ ակնկալիք ուներ հասարակությունը, նա Ղարաբաղ որպես Ղարաբաղ կոմիտեի անդամ ընտրվեց եւ Գերագույն խորհրդի նախագահ եւ հետո դարձավ առաջին նախագահ, ընտրվեց առաջին նախագահ, եւ հանկարծ այդ մարդը խոսում է այն մասին, որ մենք պետք է գնանք ցավագին այդպիսի զիջումների, փաստորեն արժեզրկելով այն զոհերը, որ տվել էինք 4 տարի տևած ծանր պատերազմի ընթացքում։ Եթե այդ նույնը, ինչ ասում էր այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը, ասել Նիկոլ Փաշինյանը 18 թվականին, 19 թվականին, 20 թվականին, ես համոզված եմ, որ մեր հասարակությունը Նիկոլ Փաշինյանին
այդպես չեն մերժի, ինչպես մերժեց 98 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ես ասում եմ, Լևոն Տեր-Պետրոսյանին մերժեց, որովհետև Ղարաբաղ կոմիտեի անդամը իրավունք չուներ դա ասելու։ Դա իրավունք ուներ ասելու մարդ, որը այդ ճանապարհը այդ ուղին չեր անցել։ Ես հասկացա։ Այնպես որ հիմա, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ դա չեր ընդունվի։ Մայր, էլի մենք գալիս ենք այն հանգրվանին, որ Նիկոլ Փաշինյանը մենք պատկերացնում ենք առանցին գործող անձ։ Նիկոլ Փաշինյանը եղել է մեղմ ասած գործիկ, գործիկներից մեկը։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը ազնիվ լիներ, ինքը պետք է ասեր այն, ինչ որ հիմա է ասում, չէ՞, բերել են մի հանգրվանի, որ այլընտրանք չկար, այն ժամանակ 18 թվականին ոչ թե գնար ասեր Արցախ Հայաստանը եւ վեր, այդ հանգրվանը ներկայացներ, դներ հանրաքվեի, ժողովրդին կարող էր դնել հանրաքվեի, մի ժամանակ շահեր, 6 ամիս թե մի տարի ժամանակ շահեր, եւ այդ հանգրվանի արդյունքում արսանագրվեր, որովհետեւ հանրաքվեի ժամանակ միջազգային հանրությունը պատերազմ թույլ չէր տա։ Եվ ինքը փորձեր այդ մեկ տարին օգտագործել նաև հասարակությանը, մատուցել, որ այս է վիճակը, մենք պետք է գնանք այս հանգրվանին, որի դեպքում մենք կունենանք շատ ավելի քիչ կորուստներ ու ազգային արժանապատվության ողնաշարի ոչ կոտրվածք այս վիճակով, բայց ինքը գնաց այն ճանապարով, որը մշակել, էսկիզը գծել են եւ ուղղորդել են ռուսական կենտրոնից միջազգային հանրության, այսպես ասած, հովանու տակ։ Սա հստակ պետք է, ես արևմուտքին չեմ ուզում, տպավորություն չլինի, որ արևմուտքին պաշտպանում եմ, ես նաեւ արևմուտքի մեղքի բաժինն է, որ տասնամյակներ շարունակ յուրաքանչյուր կեղծված, խայտարակ, ընդրություն կոչված գործընթացը ասում են քայլ առաջ է։ Այս մենք տեսել ենք, եւ այսօր փորձում ենք մենք հասկանալ, եթե արևմուտքը, աշխարհը տեսներ, որ 15 թվականին ցեղասպանությունը ճանաչվեր, գնահատվեր, Թուրքիան այսպիսի ակտիվությամբ չէր մտնի։ Նո, դա իհարկե, եթե եթեները դա հուսալի կրվան չի, հիմա վերադառնամ մի բանի, եթեները ասունենք հիմա, չէ, կենտրոնանանք այսօրվա իրավիճակի վրա։ Այդ ամեն ինչը լավ է, այդ պատմական էքսկուրսները մենք կարդում ենք ձեր քո լավ շատ հետաքրքիր պատումները հրապարակ թերթում, բայց անցնենք մեր օրվա ամենացավոտ խնդրին։ Մենք գնում ենք ընտրությունների մի իրավիճակում, երբ թշնամին խորացել է մի քանի կիլոմետրով, մի կիլոմետրերով մեր տարածքի մեջ, երբ հազարից անցնող թվով ադրբեջանցի զինվորականներ կան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, երբ կա վտանգ, որ այս ընտրարշավի, այս ընտրությունների հիմնական դերակատարը կարող է դառնալ Իլխան Ալիևը, այսինքն ինչ կանի նա ընտրություններից 7 օր առաջ, 6 օր առաջ, 5 օր առաջ, 4 օր առաջ, եւ այսօր կա մի շատ վտանգավոր իրավիճակ, որ ադրբեջանական ֆակտորը ներքաղաքական պայքարում Բաքվի գորձոնը եւ Իլխան Ալիևի հայտարարությունների գորձոնը երևի թե ամենա ծանրակշիռ նշանակություն է ձեռք բերել։ Համաձայն չեմ։ Այսօր կողմերը, այդ սևերը եւ սպիտակները մեկը մյուսին մեղադրում են։ Սևերը սպիտակ չկա, սևեր ու ավելի սևեր։ Լավ, դա թողեք։ Քո ամբողջ ասածը ընդունելով, բայց Ալիևը ինքը ոչ մի բան է։ Ալիևը ինքը չի կարող անել։ Դա Ռուսաստանից ուղղորդվող պրոցեսներ են։ Հիշիր, մի 10 օր առաջ էլ ընդունենք, լավ 10 օր առաջ, լավ ընդունենք, Նիկոլ Փաշինյանը մեղմորեն քննադատել կա, նշանակություն չունի, հա, բայց իհարկե գործիկը էս պարագայը Ռուսաստանից է, ընդունենք, բայց ընդունենք Ռուսաստանից է, բայց եւ այդ քաոսը շարուն խորացնելու են, եւ հնարավոր է մարդի մեկի նախատեսը մեր ընտրությունների ընթացքում այս քաղաքական ուժերը մեկը մյուսի դեմ պայքարում օգտագործում են այն փաստարկները, որոնք հրապարակ է հանում Ալիևյան քարոշամեքենան։ Բայց ինչ է Ալիևյան քարոշամեքենան հրանում։ Հրապարակը նա վերջի փաստաթուղթը եւ վստահեմ, որ քարոշամեքենայի միջոցով։ Հա։ Դա
ադրբեջանական քարը Ռուսաստանն անում, լավ, հասկանանք, լավ, ձեր ասածը Ռուսաստաննա։ Անում է Ռուսաստանը, Պուտինն անում Ալիևի միջոցով։ Հա, բայց դա չի փոխում իրավիճակը։ Դրսից ուղղորդում են մեր ներքաղաքական պրոցեսները մի իրավիճակում, երբ երկիրը խոցելի է դարձել, սահմանները պաշտպանված չեն, այս իրավիճակում գնալ ընտրությունների։ Լրիվ կիսում են։ Այս իրավիճակում գնալ ընտրությունների եւ մտածել, որ այդ ընտրությունները կլինեն ազատ, որ այդ ընտրությունների արդյունքները կարող են դիտվել որպես լեգիտիմ, արդյոք հնարավոր է։ Հարգելի հայ, ազատ կարող են լինել ընտրությունները, եթե տիրում է վախի մթնոլորտ, եւ այդ վախի մթնոլորտը մեր հերոստալ միջոցները ուրեմն ավելի ու ավելի ստրում են, որովհետեւ մեծ հաշվով մեր լրատվամիջոցները այսօր, ուրեմն մեր խոցելի վիճակը ավելի են խորացնում։ Մեր լրատվամիջոցները դարձել են կուսակցական, այսինքն, գիտեք ինչ, մետրային հեռուստալիքները կուսակցական են։ Տեսեք, քանի մետրային հեռուստալիքներ պատկանում են կուսակցությունների եւ կուսակցությունները վերահսկողության տակ են։ Պլյուս Միշիկի։ Դու վտանգավոր չես համարում, որ Սերգ Սարգսյանը եւ Միքայել Մինասյանը չմասնակցելով ընտրությունների մանիպուլյացնում են ընտրությունների պրոցեսը։ Բայց ով ասում, որ իրենք են մասնակցում, բայց իրենց դաշնակից։ Իրանք անձամբ չեն մասնակցում։ Իրանք անձամբ չեն, ավելի իրանք ձերքերը ազատ են։ Բայց նախապատրաստում են բախումներ։ Իրենց ձերքերը դրա համար ավելի ազատ է, իրենք պրոցեսը տանում են թիկունքից։ Իրենց Սերգ Սարգսյանի դաշինքը այսօր որ մասնակցում է, դա փաստորեն ասեցի մի այսպես ասած բարձիկ է, որը պաշտպանում է Յոկուտ Նիկոլ Փաշինյանի ձայները չգնան մյուս Քոչայրյանի կողմը։ Բացի բարձիկ լինելու, օրինակ ես ձեզ մի հարց տամ, այս իրավիճակը պատահական է, որ Աբովյանում եղավ, այդ բոլոր դիա հերձարաններից Աբովյանում եղավ, գիտեք Աբովյանը ում կալվածքն է, գիտեք այնտեղ Գագիկ Ծառուկյանի փեսան այնտեղ քաղաքապետ էր եւ գիտեք որ այնտեղ նրա վերահսկողության տակ է, պատահական է որ հենց այդ դիահերձարանում այդ իրավիճակ է Հայաստանում ոչ մի բան։ Դուք չեք ենթադրում որ սա սաբոտաժ է նաեւ, դուք չեք ենթադրում որ դա շատ հեշտ կարելի էր դա սարքել նաեւ, չէ՞։ Այս իրավիճակում մենք պետք է ստուգենք այս վարկածները, այս իշխանությունները, ես այս իշխանությունների ճակատագրի մասին չեմ մտածում, ես մտածում եմ հեղափոխության ճակատագրի մասին, որտեղ ես ներկայացի որ հեղափոխությունը սցենար է, հեղափոխությունը չէ, ժողովրդի մասնագիտը դարձել մեր ժողովրդին, որի մեկ մասնագիտներից մեկը ցավոք սրտի ես եմ եղել, դուք եք եղել, ինձ չեն մանիպուլացրել, ինձ չեն մանիպուլացրել, ես մանիպուլացրել եմ, ես զգացել եմ այդ պրոցեսը, բայց չեմ խոչընդոտել մտածելով որ չի ժողովրդին չեն մանիպուլացրել, ժողովուրդը գնացել է իր համոզմունքով, ժողովուրդը համոզված է որ այդ սերսակցիանական կլանը պետք է հերացվի իշխանությունը, ապրիլի 13-ին 14-ին 15-ին 2000 Ֆրանսիայի հրաբարագում 2500-3000 մարդ էր մասնակցում Ֆրանսիայի հրաբարագում, երբ որ 16-ին Փաստորեն հանրավակը տեղափոխվեց Հանրապետության հրաբարակ ու լցվեց մի քանի տասնյակ հազար մարդ, որտեղ նաև օլիգարխներն են իրենց աշխատողներին ուղարկում, հատկապես ռուսական հովանուտա գտնվող օլիգարխները, այդ հետո բոլոր հեղափոխությունների ընթացքում գտնվում են Գապոն քահանաներ, Գապոն քահանաները գտնվել են միշտ եղել են, այդ դա չի նշանակում որ ժողովուրդը ապրիլի 17-ից հետո նոր արդեն այդ թափանիվը կանգնեցնել հնարավոր չէ, արդեն ուղղորդվում է, ուրիշ բան է որ ուրեմն հեղափոխության ընթացքում միշտ լինում են ուժեր որոնք փորձում են թամբել հեղափոխության գործընթացը, հեղափոխական պրոցեսը, բայց ինքը պրոցեսը նախապատրաստված է նախորդ ժամանակաշրջանով եւ օբյեկտիվ պատճառներով պայմանավորված, այսինքն երբ որ վերևները այլևս չեն կարողանում կառավարել հին ձևերով, իսկ ներքևները, այսինքն ժողովրդական լայն զանգվածները չեն ցանկանում ապրել հին կերպով, հին ձևով, չեն ցանկանում ապրել, այստեղ հեղափոխական իրավիճակը, դա դասական բնութագրությունն է ստեղծվում, եւ այդ իրավիճակում իհարկե գտնվում են ուժեր որոնք փորձում են թամբել հեղափոխությունը, թերմիդոր սարքելու, այսինքն հակահեղափոխություն հենց ներսից, հեղափոխության ներսից, այսօր հեղափոխության հակահեղափոխության շարժիչ ուժը հենց Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն է, ապրես դա ես ասենք
ճիշտ հակառակողության շարժիչ ուժը, այո, դա է, ինչու որովհետև պարզ երևում այսօր, թե ինչ հատ տեղի ունենում, ինչ է տեղի ունենում այսօր, այո, հենց այդ մեխանիզմն է աշխատում, եթե դու փորձում ես քո իշխանությունը ցանոթները, եթե 17-ը կա, նախկինները կան, ինքը կա, եթե այն չկա, ինքը չկա, դրա համար Նիկոլ Փաշինյանը պահեց մնացած բոլոր քաղաքական ուժերին լուսանցք մղեց, արենայից դուրս մղեց, սրանց սպադիներ ծեպում, ասֆալտիներ փռում, բռնում բացեր թողնում, կենսունակությունը պահեց, որպեսզի ինքը գործունեություն ունենա։ Այսինքն սրանք մանիպուլյատիվ տեխնոլոգիաներ։ Այս ժամանակին այս Արթուր Վանեսյանը ասեց, որ իրեն ասել է ինքը, դու չես հասկանում քաղաքականությունից, սևերը պետք է լինեն, որ մենք հեշտ կառավարենք։ Այ շատ հիմա կարևոր մի բան ասեմ։ Այ հիմա հիմա տեսեք ինչ ասում Նիկոլ Փաշինյան, ասում է տեսեք ժողով, դուք հնարավորություն ունեք մերժելու Միրան Պողոսյանին, Կետրինի Միրանին, հնարավորություն գալու Սահակյանի տղուն, հայտնի կաշառակեր Արման Սահակյանին, որ Երևանի կենտրոնի անշարժ գույքը տվեց Սերժ Սարգսյանական կլանի ներկայացուցիչներին, ամբողջ Երևանի կենտրոնում նրանք են, և այս մարդկանց դուք այսօր հնարավորություն ունեք մերժելու ընտրությունների միջոցով։ Դա ուրիշ բան է։ Այսինքն վաղը, եթե հանկարծ, վաղը, եթե հանկարծ սրանք մտան խորհրդարան, Նիկոլ Փաշինյանը ասելու է, դե դու քարեցի։ Հիմա լսի։ Ինքը հրաժարվում է իր որպես հեղափոխության առաջնորդի պարտականությունից։ Սա ոչ մի պատահական չէ, որ այդ կույրոս դեմքերը ցուցակի մեջ ընդգրկել են, որ ժողովրդին ցույց տան, որ տեսեք, ովքեր են գալիս, որ էլի ուղղեն Նիկոլի դեմ կողմը։ Սերժ Սարգսյանը այս ցուցակով ժողովրդին մղում է դեպի Նիկոլը, որովհետև տեսել է։ Բայց այն ընտրանք չունի, դուք չեք մասնակցում ընտրություններին, չէ՞։ Մենք ուզում ենք մասնակցել։ Մի րոպե, այլ ընտրանք չունի այսօր ժողովուրդը, այսօր իսկապես ստեղծվել է մի իրավիճակ, երբ հեղափոխության պաշտպանության, հեղափոխության, այսինքն մերժի, Սերժի մերժման պաշտպանության միակ ձևը դա ուրեմն դեպի Նիկոլ Փաշինյան գնալն է, այսինքն Նիկոլ Փաշինյանի կողմ ընտրություն կատարելն է, սա անչից է գալի, հասկանալի անչից է գալի, բայց մենք մեր կողմից պահանջ ներկայացրել ենք, որպեսզի Մուկուչյան կոչեցյալը չգրանցի Միրան Պողոսյանին, մի րոպե, չգրանցի այն մարդկանց, ովքեր քրեական հանցագործությունների մեջ են մեղադրում։ Ես կարող եմ իմ կարծիք ասել։ Սերժ Սարգսյանը նորից մարտահրավեր է ուղում Հանրությանը, որի միջոցով պաշտպանում է Նիկոլ Փաշինյանին, որովհետև ասում է, եթե Նիկոլը չլինի, ուրեմն Միրան Պողոսյանները, Տարոն Մարկարյանները, Սահակյանները, այդ Արման Սահակյանները եւ մնացածները գալու են նորից Արենա, նա սրանով պաշտպանում է։ Հիմա եթե Այլենդրանք ասում ես, եթե Այլենդրանքը այս Երման Կացանը, որ երկիրը դարձել է, երբ թուրքը ամեն վարգյան մտնում է, Այլենդրանքը այս քաոսն է, Այլենդրանքը այս ցունամին է։ Երկու խոսքով, ո՞րն է այս ընտրությունների իմաստը, երկու խոսքով ասեմ։ Դրա համար երկու խոսքով, ո՞րն է ընտրությունների իմաստը։ Մեր կուսակցությունը հունիսի 20-ին հայտարարություն արեց, որ ճիշտ կլինի ընտրությունները հետացկել, ժամանակավոր կառավարություն ձևավորել, այդ թվում Նիկոլ իր ուզած մարտով այդ նույն մայրի Գրիգորյանի միջոցով, ինչ որ ժամանակ հանգստացնի, դա կլինի 6 ամիս թե 5 ամիս, ինքը չմասնակցի, ինքը վարշավի պաշտոնակատար չմնա եւ թույլ տա ժողովուրդը ընտրել։ Այդ դեպքում նախկինները որևէ ձեւով չեն կարող առաջի գիծ դուրս գալ։ Այդ հասկանալի է, այս ընտրությունները, հիմա այս վիճակում, այդ չեղավ, հիմա գնում ենք ընտրություններ, այս ընտրությունների իմաստը ո՞րն է, ըստ քեզ, այս ընտրությունների իմաստը։ Ես ասում եմ, որ այս ընտրությունները կարող է բերել նախադեպային մարտի 1-ին նախադեպ, որովհետև արշակատում է հստակ անզենաշկով երևում է, այդ ցավալի է։ Այսինքն նոր մարտի 1-ը սարքելը, որպեսզի սրբեն Են Արունը, որ թափվեց այն ժամանակ, թե Արունը Արունով են սրբում։ Երկու կողմն էլ ագրեսիվ են դրամադրում։ Հա, այդ դրամաբանությունը։ Հիմա մենք ասում ենք վադի, վադագույնի մեջ, սևի ու ավելի սևի են դուք։ Հասկանալի է, որ դուք տեսնում եք ես վտանգը։ Մի բան եմ տեսնում, նախկինները, եթե ուզում են ինչ-որ բան հանրությունը իրենց կողմ թեքի, մի հատ ասեն, սխալներից չխոսեն, ճակատագրական սխալներից չխոսեն, բաց թողումներից չխոսեն, ասեն, այն 5 միլիոն միլիարդ դոլարը, որ բանկային համակարգով դուրս է եկել երկրից,
իրենք ավելի լավ գիտեն ով է տարել, որ Նիկոլը 3 տարի թատրոն խաղաց, մի 100 միլիոն մերեց էներգիայից պարկեվ ավճարներին հազիվ բավարարեց։ Հիմա նախկինները այդ ավելի այդ համակարգը լավ գիտեն, վերադարձնելու են, մեր անվտանգությունը ավելացնում են, մեր բանակը զինելու են, բանակը կազմավորելու են։ Եթե նախկինները խելոք ունենան հնարավորություն խոսեն այս մասին, ուրեմն այդ չայրած փոքրագույնը կլինեն նրանք, բայց երկուսն էլ այսօր իրենց գիծն են տանում, տանում են դեպի արշակատման, սա է խնդիրը։ Այս շա նաև հենց այս պատճառով դու լավ գիտես մեր ծրագրերի մասին, որ մենք մտադիր էինք Հայաստանի քաղաքագետների միությունը այս անգամ էլ ինչպես 12 թվականին համապետական ընտրություններին, որոնք չափազանց կարևոր էին, որովհետև առաջի համապետական ընտրությունները էին 12 թվականի ազգային ժողովի ընտրությունները մարտի 1-ի ողբերգությունից հետո, միասնական շտաբ ստեղծեցինք, այս անգամ էլ մենք տեսնելով այս իրավիճակը նպատակ ունեինք ստեղծելու միասնական շտաբ, որպեսզի դա այդ միասնական շտաբը դառնա յուրահատուկ թատերաբեմ հարթակ քաղաքական ուժերի առաջնորդների համագործակցության համար, իսկ համագործակցության պայմաններում ընտրությունների հանրային վերահսկողության հարցով նաև ոչ միայն հնարավորություն կստեղծվեր հետընտրական շրջանում խուսափել արունոտ բախումներից, ինչի վտանգը կա, եւ իմ ինչալոց հենց այս մեր նույն տաղավարում օրեր առաջ այդ վտանգի մասին նաև շատ ճիշտ խոսեց նա, ունի այդ հատկությունը ինտուիտիվ տեսնելու հնարավոր վտանգները, Շանթ Հարությունյանը, ասելով, որ մեծ մտավախություն ունի, որ կարող են լինել բախումներ, և դա իսկապես անզեն աչքով է երևում, որտեղ կողմերը պատասխանեցին մեր մտադրությանը ստեղծելու միասնական շտաբ նրանով, որ փաստորեն սանձազերծեցին հարցակում, ուրեմն Հայաստանի քաղաքագետների միության գրասենյակի վրա, դա կազմակերպել էր հենց ինքը Սերժ Սարգսյանը անշուշտ, որովհետև նման կարգի գործողություններ, եթե հաշվի առնել այն, որ այդ շենքը աչկադրել էր նրա եղբայր Լևոն Սարգսյանը, և նպատակ ուներ ամեն գնով մեզ այնտեղից վտարել, հեռացնել, որպեսզի հետո շենքը քանդեն և տեղում այդ գողտրիկ 5 արկանի շենքի տեղում, որը Միչայլոց կառուցել է, որի ճարտարապետն է Թամանյանի որդին, կառուցել 25 հարգանի երկնաքեր, էլիտար հյուրանոց և ստանալ գերշահույթներ, դա Սերժ Սարգսյանի ընտանիքի ծրագիրն էր, և քանի որ դա չէր հաջողվել անել, քանի որ Սերժ Սարգսյանը հեռացվեց, և վերջի 3 տարիներին մեզ կարծես հանգիստ էին թողել, բայց հանկարծ ամսի 19-ին, այսինքն այն ժամանակ, երբ ես արդեն պայմանավորվում էի այն տեխնիկական հարցերի շուրջ, որոնք պետք է հնարավորություն տային ստեղծել այնտեղ միասնական շտաբի կազմավորման համար անհրաժեշտ, այսպես ասած, տեխնիկական նախադրյալների ստեղծման վրա արդեն սկսել էի դրանով զբաղվել, տեղի ունեցավ այդ հարցակումը, որի վերաբերյալ ես դիմել եմ ոստիկանություն, որի վերաբերյալ ես դիմել եմ վարչապետին, ես դիմել եմ հաղորդում 10 տարի շարունակվող հանցագործության մասին գլխավոր դատախազին այդ հաղորդումով, բայց արդեն 10 օր անցել է, ես առայժմ պատասխան չունեմ. Եվ այս պայմաններում, քանի որ կարճ ժամանակում չի հաջողվել իրավիճակը կարգի բերել, և այդ մեղավորներին պատասխանատվության կանչել, այն մեղավորներին, ովքեր տևական ժամանակ խոչընդոտել են մեր աշխատելու հնարավորությունը, փոքրինչ նրանց ուրեմն ակտիվությունը, նրանց ակտիվությունը չեզոքացվեց հեղափոխությունից հետո, այսինքն նրանք կարծես դադարել էին այդ ճնշումները, բայց այսօր հայտնվում այստեղ, ուրեմն հայտնվում է այստեղ
Կետրինի Միհրանը Դահակի մտնում է Սերժ Սարգսյանի ցուցակ, Սերժ Սարգսյանի ցուցակում այդ պատիվ ունեմ հայտնվում է Արման Սահակյանը, որը այդ մասը մենք խոսեցինք, բայց ես փորձեմ քո այդ հրասենյակի մասով մի բան ավելել։ Այդ այ այս պայմաններում, այ այս պայմաններում այդ տեղի ունեցավ այդ հարցակումը։ Հստակ վերել ներ։ Այսինքն սա նշանակում է, որ մենք կանգնած ենք հնարավոր ռևանշի նախաշեմին։ Չէ, սա նշանակում է, որ Սերժ Սարգսյանի համակարգը դեռևս կազմակերպված չի եղել այս 3 տարվա ընթացքում եւ գործել է եւ դրա վառ ապացույցը։ Բայց ինչու է Լևոն Պետրոսյանն ասում, որ պետական համակարգը կազմակերպվել է։ Պետական համակարգը կազմակերպվում է ամեն օր, բայց կրիմինալ համակարգը որ կառուցել է Սերժ Սարգսյանը, դա մնում է։ Այդ տարբերությունը դա է։ Հիմա մյուսը բայց միտե այդ պետական համակարգը դեր սերտաճած այդ կրիմինալ համակարգը։ Իհարկե, լրիվ չէ դա։ Ուրեմն հենց այդ կրիմինալ համակարգն է այսօր կազմակերպում պետական համակարգը։ Հիմա ես դրադառնամ օգտվելով միասնական Փաշինյանի թավիշից։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բանից էլ չի օգտվում։ Թավիշից։ Հիմա վերադառնամ։ Հիմա քո միասնական շտաբի փոխարեն ձևավորում են այնտեղ ինչ-որ կոմիտե։ Այսինքն, քես խոչընդոտեցին, բայց իրենք նախկին իշխանությունները ձևավորում են կոմիտե, որը ամբողջ իրենցն է։ Այսինքն իրենք շահագրգի մարտիկ են եւ ինչ չեզոքություն, ինչ քեզոք Նարեկ Սամսոնյան, Նայր Զորաբյան, Աղասի Ենոքյան, Ենոքյան մարտիկ, հա, որոնք հստակ ընդգծված, ընդգծված նախկինների գիզն են տանում։ Եվ սա Սերժ Սարգսյանի եւ Միչայելով Մուկներ դուս եկել նստել Ռոբերտ Քոչարյանի կողքին։ Տեսակ եկել եմ այդ կադրերը։ Facebook-ում շրջանառվում էին կադրերը, ես ապշել էի։ Արտաշատում պատարակի ժամանակ Մուկը նստած էր Ռոբերտ Քոչարյանի կողքին։ Մի ուրիշ բան էլ հավելել։ Իսկ նրա որդին եւ Ծառուկյան Գագիկի ուրեմն Փեսան դիմավորում էր Ռոբերտ Քոչարյանը։ Մայա, իրենք փոխկապակցված են, ժամանալու բան չկա։ Ես ավել տանում եմ էլի տարածների։ Երբ որ 8 թվականին ինձ մեկուսացրել են մեր գրասենյակի 70%-ը դադարանով վերցրին, հետո 12 թվականի ազգային ժողովի ընտրություններից մնացածն էլ վերցրեցին, ես հեղափոխությունից հետո դիմել եմ դադախահություն, պետական գույքի կառավարման վարչություն։ Եվ ինձ պատասխանել են նույն ստանդարտ պատասխաններով, ինչ որ Սերժ Սարգսյանը ժամանակ պատասխանում են։ Դիմել եմ վարչապետին, 3 ամիս պատասխան չի եղել։ Նորից երկրորդ դիմումն եմ գրել ու ստացել եմ նույն այդ ուղարկած պատասխանները։ Ինչ եմ ուզում ասել, որ այդ համակարգը, Սերժ Սարգսյանի ձևավորած համակարգը գործում է ու շարունակում է գործել։ Նիկոլ Փաշինյանը իր այս ճղճղալով տպավորություն է ձևավորում, որ ինքը գործոն է։ Ինքը իրան խաղացնում են։ Ինքը գործոն չի։ Այս սրանով երևի։ Բայց լավ, հիմա մենք ինչպես պետք է պաշտպանենք մեր ժողովրդի ճնշող մեծամասնության կամքով ձեռք բերած այն նվաճումը, որ Սերժ Սարգսյանը չկարողացավ իրականացնել իր մտադրությունը եւ երրորդ ժամկետով մնալ իշխանության ղեկին։ Ինչպես մենք կարող ենք պաշտպանել այդ նվաճումը։ Դուք համաձայնեք, որ դա նվաճում էր, այդ Սերժ Սարգսյանական կլանի հերացումը դա նվաճում էր, եւ դա ոչ թե Նիկոլ Փաշինյանի նվաճումն էր։ Նիկոլ Փաշինյանը օգտվեց դրա արդյունքում, դա մեր ժողովրդի նվաճումն էր։ Ար երևույթ նվաճում։ Եվ հիմա մենք ինչպես պետք է պաշտպանենք, մենք հիմա ինչպես պետք է պաշտպանենք այդ արդյունքը։ Ար երևույթ, որ այդ ուժերը չվերադառնան, որովհետեւ դա կլինի Հայաստանի վերջը։ Եվ ես այստեղ համաձայնեմ այն տեսակետի հետ, որը այստեղ հնչեցրեց ուրեմն Շանթ Հարությունյանը, որ դա կլինի ողբերգություն, կլինի երկրի լիակատար մեկուսացում, դա կլինի երկրի իզգոյացում, դա կլինի այն, որ ուրեմն երկիրը կհայտնվի Բելարուսի այսօրվա վիճակում։ Ավելի վատ վիճակում Բելարուսի երանիկ կդան։ Բելարուսը ուղղակի ներքին ռեսուրսներ ունի։ Վերջացած։ Մենք ներքին ռեսուրսներ չունենք այդ իրավիճակում հայտնվելով։ Մեզնից կախված է ազնվորեն ներկայացնել ստեղծված իրավիճակը, որ մտածող մարդիկ մտածեն եւ իրենց շրջապատում փորձեն այս իրականությունը տարածել։ Հակառակ դեպքում մեզնից շատ բան կախված չի, ցավոք սրտի։ Հիմա դու չես մասնակցում ընտրություններին, ես չեմ մասնակցում ընտրություններին, սկզբունքային նկատառումներից ելնելով։
այն պատճառով որ մենք գտնում ենք որ ուրեմն պատերազմող երկիր է այսինքն չկա նույնի զինադատար կա հրադատար զինադատար չկա որտեվ 94 թվականին կնքվել էր զինադատար դա համաձայնագիր էր որի տակ կային ստորագրություններ դու գիտեք եւ լեռնային Ղարաբաղի հանրապետության կողմից եւ Հայաստանի հանրապետության կողմից կային ստորագրություններ եւ Ադրբեջանի ղեկավարության կողմից այսինքն սա իսկապես զինադատար էր հիմա հրադադար է որովհետեւ հայտարարություն գոյություն ունի որը որը իրավական առումով իրավական առումով առոչինչ է իրականում եթե նայես դա համաձայնագիր չի զինադատար չի հայտարարություն է դա հրադադար է այս պայմաններում անցկացնել ընտրություններ նաև մի իրավիճակում անցկացնել ընտրություններ երբ շատ ճիշտ ասեցիք նախկին համակարգը կրիմինալ քրեացին պահպանվել էր երբ ժողովրդից թալանած միջոցները հետ չէին բերվել եւ այսօր այդ միջոցները հանվել են ասպարես եւ մենք սիգնալներ ունենք ինչպես պայմանավորվում են արդեն ձայներ են գնում ոչ թե 100 դոլարով 50 դոլարով 5000 դրամով այլ 200 դոլարի է հասել այդ խոստումները այդ բոնուսները որ խոստանում են հատկացնել ընտրություններից հետո եթե քվյարկեն իրենց օգտից այս լուրերը մենք ստանում ենք չէ դրա մասին կան նաև տեղեկատվություն եւ այս պայմաններում ընտրությունները պետք է անցնեին այս պայմաններ երբ որ օլիգարխիան նորից վերադառնում է այն օլիգարխը ցուցակներն են մտնում այո նորից վերադառնում է երբ որ կրիմինալը այսօր այս հարցրեցի ձեզ այս ընտրությունների իմաստը ըստիս այս ընտրությունների իմաստը դառնալու է այն որ մի քանի մարդիկ ովքեր քրեական հանցագործներ են եւ ովքեր հետապնդում են քրեական կարգով օրինակ Միրան Պողոսյանը որը Վիկիլիքսի ցուցակում է եւ ուրեմն բանանային արքան այսօր տեղավորվել է ցուցակումի նպատակով վաղը ասելու է որ իրան այդ քրեական գործերով ենթարկում են քաղաքական հետապնդումների սա է նպատակը այսինքն մենք բացահայտորեն տեսնում ենք որ այս ընտրություններից ուզում է օգտվել մաֆիան այն մաֆիան, որին հաջողվել է հեղափոխության միջոցով հեռացնել, մաֆիայից մեկը դարձավ որվա իշխանությունները։ Նրանց թավիշը, նրանց թավիշը, այդ թավիշը, այսինքն մինչև գործի չդրվեր այդ անօրեն ձեռք բերված գույքի պետականացման process-ը եւ ավարտին չհասցվեր, ընտրություններ պետք է չանցկացվեին։ Ընտրությունները պետք է անցկացվեին, երբ որ այդ համակարգը ուրեմն այդ մաֆիոս համակարգ կկազմալուծվեր, կապա մոնտաժվեր, երբ որ կավարտվեին բոլոր process-ները Միհրան Պողոսյանների նկատմամբ դեմ բոլոր կետ process-ը։ Ահա, ուրեմն ուր թող կար ժամանական են։ Կար ժամանակում, եթե 6-5-ը գործի դրվեր իրականում, ոչ թե խոսքով այդ գործով։ Այն արդարադատությունը գործի դա կարելի անել կար ժամանակում, կար ժամով։ Մի տարվա մեջ կարելի էր անել։ Բա մինչև այդ ինչ ընդունում։ Դրա համար կոչ մինչև այդ կարող է լինել ժամանակավոր կառավարություն։ Ռևանշ, բայց մինչև այդ ընտրություն չի կարող լինել։ Մինչև այդ կարող է ժողովրդին նորից հերթականացնել, մոնիպուլացնելով աճպարարությունների տարբեր միջոցով, լրատվական եւ այլն, եւ նաեւ բախումներ ստեղծելու միջոցով հասնել ցանկալի արդյունքի։ Ինչ ասեմ, մտահոգ ենք եւ երևի սա մտահոգությամբ ավարտում ենք։ Երևի սա, հա, այս մեր զրույցը եւ քննարկումը ավարտենք հենց այն ուրեմն հույսով, որ կհաջողվի խուսափել վատթարագույնից։ Դա Աստված։ Վատթարագույնից եղբայրասպան բախումներից կհաջողվի խուսափել եղբայրասպան բախումներից։ Եվ ինչ ասեմ, մեր ժողովուրդը պետք է լինի զգոն։ Իսկ մենք մեր պարտքը կատարելով կշարունակենք այս քննարկումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։